Ես նկարեմ այն քարտեզը, որտեղ մոտավորապես մենք գնալու ենք։ Այս քաղաքները, երկրները ներառված են ստեղ։ Այս Le Havre գնացինք մենք այսօր։ Հիմա կգա նորից կարգենք, կնկարեմ։ Շուտ անցավ այդ պահը։ Okay, սկսվեց։ Մեր կրուզը սկսվեց Դովերից, Անգլիայից, Բրիտանիայից։ Հետո եկանք Le Havre։ Այսօր էինք այստեղ։ Վաղը ձևային օրը, մյուս օրը գնում ենք Le Verdon։ Կարծեմ Բորդո քաղաքի կողքերն են գնալու։ Եվ հաջորդ կանգառները կամաց-կամաց հեսա գրված են, ուր են գնալու։ Ու կամաց-կամաց ես ամեն օր կնկարագրեմ, թե մեր նավը որտեղ է։ Նավի կոորդինատներն են ստեղ տալիս, դիրքը, օրը, ժամը, ջերմաստիճանը, թե այս պահին ինչ ջերմաստիճան է, 22 աստիճան Ցելսիուս։ Տախտակամածը նկարում են, նավի հեսա, այս կոորդինատները տեսնում եք։ Ամեն օր նոր թարմ տվյալներ նավի, կրուզային նավի դիրքի և այն տեղերի մասին, որ մենք գնալու ենք։ Առավոտ շուտ արթնացել ենք ու եկել ենք ռեստորան։ Կոֆե խմենք, ինչ-որ բաներ պատվիրենք, հետո այդ ժամանակ կնկարեմ։ Հիմա օրինակ խաղարկություն է լինելու, միջոցառում կա հատուկ, պատմելու են յուրաքանչյուր պորտի նավահանգստի մասին, ավելի ճիշտ հաջորդ նավահանգիստների մասին, որ գնալու ենք մոտակա օրերին, և այդ ընթացքում նաև անելու են խաղարկություն, տեղ դրված են տարբեր ինչ են խաղարկելու ու նաև լինելու են տուրերի խաղարկություն այդ ընթացքում։ Այսօր ծովային օր է, դա նշանակում է, որ մենք ոչ մի նավահանգիստ չենք իջնելու, նավի վրա ենք մնալու, և այդ օրը առանձնանում է նրանով, որ ավելի շատ են միջոցառումները նավի վրա։ Հիմա մենք այդ միջոցառումներից մեկին ենք մասնակցում ու նախօրոք պատմում են մեզ յուրաքանչյուր նավահանգստի մասին, որ մենք պատրաստվում ենք այցելել, թե այդ նավահանգստում ինչ կարող ենք անել, ինչ տուրեր կարող ենք վերցնել։ Այդ ընթացքում նաև խաղարկություն ա գնում։ Ես այս միջոցառմանը սիրում եմ մասնակցել, որովհետև այս ժամանակ շատ հետաքրքիր միշտ տեղեկություններ եմ ստանում այն նավահանգիստների մասին, որ մենք պատրաստվում ենք գնալ։ Այնպիսի բաներ, որ նույնիսկ ես կարող ա չկարդամ, չկարողանամ կարդալ ոչ միտեղ։ Դրա համար ես միշտ փորձում եմ յուրաքանչյուր նավում այս միջոցառմանը մասնակցել։ Are super friendly, they'll answer all of your questions, but again, don't miss out on any of the best spots you can. Այս երկրորդ կենդանին հայտնվեց մեր սենյակում այսօր։ Կարծեմ երեկ էս արջուկն էր մենակ, այսօր էս ոչխարիկն ա երևի, չգիտեմ ինչ ա։ Այս երկուսով են նստել, պատուհանից նայում են դուրս։ Քանի որ էլեգանտ երեկո է, այսենց զարդարված բաներ են սեղաններում դնում, տարբեր տեսակի։ Ու մենյուն մի քիչ ավելի տոնական ա, տարբերվում է սովորական օրերից։ Հեսա տեսեք ռեստորանի սրահը, ներքևի սրահը, բոլորի սեղաններին սենց տոնական խխունջներ, մխունջներ, արծաթագույն դրած ա։ Ներքև մի 20 րոպե ներքևի մասը հետո է գալիս։ Սկզբից վերևիններին են տեղավորում։ Նկարեմ, բայց այս վերևի շուխքը շատ վատ է մնում։ Thank you. Հեսա, տոնական հագնվել ենք արծաթագույն մեր զարդարանքներով։ Սկսեցինք հացից, հաց ու կարագից։ Հաց ու կարագից համով բան չկա, մանավանդ տաք հացը, շատ լավ կարագ ա։ Այստեղի Այսօրվա իմ խմիչքս։ Այսպես լույսը լավ էր, տես։ Էլի Ստելլա Ռոզա վերցրեցինք, ասեցի, որ այսօր էլեգանտ օր է, հատուկ են հագնված մարդիկ, ավելի տոնական են հագնված։ Կաշխատեմ ճաշն է նկարեմ, չմոռանամ։ Մեկ-մեկ ընկնում ենք ուտելով, հետո հիշում եմ, որ պետք է նկարեմ, մոռացա։ Այսօր ծովային օր էր, շատ բան չենք արել, ավելի մի քիչ հանգստացել ենք, մանավանդ երեկ ահավոր հոգնած էինք, մոտավորապես 20,000 քայլ ենք քայլել երեկ, պատկերացրեք։ Բայց վաղը լավ օր է էլի սպասվում, էքսկուրսիա վերցրեցինք Բորդո քաղաքի հետաքրքիր վայրերը։ 200 դոլար էր էքսկուրսիայի արժեքը մեկ հոգի, մոտավորապես վճարեցինք 400 քանի դոլար։ Տեսնենք կարդարացնի իրան, թե ոչ։ Ուրեմն վաղը մի հատ նավահանգիստ ենք գնալու, որտեղից, ինչքան գիտեմ, ավտոբուսով տանելու են մի հատ փոքրիկ տիպիկ ֆրանսիական գյուղ։ Շատ բան չենք կարող այնտեղ անել։ Դրա համար ես հատուկ էքսկուրսիա վերցրեցի Բորդո քաղաքը։ Իսկ Բորդո քաղաքը մոտ 2 ժամ է տեղից հեռու։ Ուրիշ տարբերակ չունեինք։ Ես կփորձեմ նկարել այդ պահերը, յուրաքանչյուր նավից դուրս գալուց, թե ինչ կարելի է անել, ասենք, եթե էքսկուրսիա չես վերցրել, նավահանգստի այդ պահերը, որովհետև ես որ պատրաստվում էի այս կրուիզին, ինձ շատ հետաքրքրում էր, թե նավից եթե դուրս գամ, ինչ կարող եմ անել առանց տուրի, կամ local տուրեր են լինում, ես այդ local տուրերը կարողանամ վերցնեմ, թե չեմ կարողանա։ Հիմա այս անգամ ես պիտի դրանք ֆիքսեմ, որովհետև շատ հնարավոր է, որ մի անգամ ևս գանք այս նույն կրուիզը, որ ես մյուս անգամ գալուց հիշեմ, թե յուրաքանչյուր նավահանգստից որ իջանք, ինչ արեցինք, ինչ կարող էինք անել, ինչ հնարավորություններ կան անելու, որ հետագայում կիրառենք էլի։ Այս վիդեոները նաև իմ համար են։ Այսօր էլի Bloody Mary եմ վերցնելու, որովհետև նայ նկատեցի, որ այս բարում շատ լավ էին սարքում։ Այդ նույն խմիչքը տարբեր տեղեր մարդիկ սարքում են, համը տարբեր ա լինում։ Այս տղան շատ լավ էր սարքել Bloody Mary-ն, հիմա այս անգամ էլ եմ փորձել իր սարքածը։ Ոսկոր սուպիկ ա, նայեք մեջը ինչ կա, ամեն ինչ։ Տան ճաշի նման է, ոնց որ տան եփած սուպիկները լինեն, չէ՞։ I want you to think of a number between 1 and 100, okay? Okay. You have a number? Yes. And is this like a personal number or like a random number? Random number. What's the number, sweetheart? 46. And why 46? You know out of all the numbers. Let me see. Oh my God. Can you read it for me? Ստեփան, դու իսկական։ You really 46? Այս նավերում հաճախ աշխատում են ֆոկուսնիկներ հատուկ հաստիքով, հատկապես ռեստորանի ժամին իրենք շրջում են այս ռեստորանում նստած մարդկանց շրջապատում և զբաղացնում են, հետաքրքիր ֆոկուսներ է ցույց տալիս այս տղան։ Ամեն օր մի հետաքրքիր մի բան ցույց տվեց։ Նա կարտով կարող է լինի, ոչ կարտով, ինչ որ հետաքրքիր տարբերակներով սեղաններին մոտենում էր, զրուցում էր, ամեն սեղանին մի հետաքրքիր ֆոկուս էր ցույց տալիս, զարմացնում էր։ Ասեմ, որ իրոք զարմացրեց շատ դեպքերում մեզ։ Ինչ ֆոկուս արեց, թիվ պահեց հենց մեր աչքի առաջ։ With the soup. Yeah, thank you. Soup. Հենց մեր աչքի առաջ տենց մի հատ թիվ պահեցինք ու ինքը այսենց իր բլոկնոտի վրա միանգամից այդ թիվը գրեց ու ճիշտ էս թիվն է ինքը պահել։ Ես չգիտեմ ինքը ոնց արեց, ոնց չարեց։ Կարող է լիքը տարբեր թվեր ուներ գրած իրա մոտ, Բայց մեծ ա, ո՞նց կարող ա անես։ Չգիտեմ, չեմ կարող ասել, բայց արեց մարդը։ Անի դեռ մենք չենք կերել, ես արագ նկարեմ ինքը, այս երածը։ Սա բադ ա, ինչ-որ բաներով, կարտոֆիլ և չգիտեմ ինչ ա, հեսա կնայեմ։ Այս ստեյքն ա, ստեյքն էլ ա լավ եփած։ Իսկ սա շրիմպը իրա, ինչ-որ քեյք, Seafood. Seafood-ով ինչ-որ քեյք են սարքել։ Այսքանը ո՞նց ենք ուտելու, մեղք ենք բայց մենք։ Իմ կարնիվալի քեյքն ա, ինքը տաք ա, այս պաղպաղակը լցնում ենք մեջը, շատ համով ա, ես սիրում եմ, chocolate cake-ն ա կարնիվալի։ Էս էլ հələ մի հատ սեղմի տեսնենք մեջը ինչ ա, մի հատ բացի էլի մեջը, շոկոլադ ա, ամբողջը։ Շատ, շատ։ Chocolate. Carnival Miracle, make some noise for your incredible cast in 88 Keys. Tonight, featuring the talents of Jeff as your piano man. Thank you. Thank you all very much. Thank you. And we're not done yet. We've still got the encore, but please help us welcome back to the stage, Dara! Yeah! All right, what we got? Them all up. It's a great choice. Oh, yeah. I think they did a great Oh, job. yeah. Okay, Oh, okay. yeah. We're like, okay. Can I get a drum roll, please? Oh, this is nice. This feels nice. Okay, so.